Ով Տէր, դու մեր ապաստարանը եղար, սերնդից սերունդ, լեռների ծնվելուց առաջ, երկրի եւ աշխարհի ստեղծվելուց առաջ, յաւիտեանս յաւիտենից դու ես Աստուած։ Դու մարդուն փոշի ես դարձնում ու ասում ես. «Վերադարձէք, մարդկանց որդիներ», քանի որ 1000 տարին քո առջեւ երէկուայ օրուայ պէս է, որ անցաւ, կամ գիշերային հսկումի մի պահի պէս։ Դրանց հեղեղից քշուածի պէս տանում ես, երազի պէս են դառնում, առաւօտեան կանաչած խոտի պէս են լինում։ Առաւօտեան ծաղկում ու կանաչում է, երեկոյան կտրվում է ու չորանում, քանի որ սպառվեցին